Որոշակի իրողությունները ինձ ամեն դեպքում թույլ չեն տալիս ասել, որ հեղափոխական իրադրություն է ստեղծված։ Խոմեյնին ասում էր հիջաբը հեղափոխության դրոշն է։ Այդ դրոշի դեմ դուրս եկած ցուցարարները միայն հիջաբի դեմ չի, որ պայքարում էին։ Ռազմական քայլը քաղաքական լուծում չէ։ Իսլամական հեղափոխության առաջին սերունդն է դեռևս ղեկավարում եւ սերնդափոխություն տեղի չի ունեցել։ Համասի իրողությունը Թուլացում Հեզբոլլահի իրողությունը, նույնպես իրողությունը որոշակի կարելի ասել 8 հոտնուկի որոշակի շոշափուկները էականորեն երբ թուլանում են, էական փոփոխություն է։ Բացի այդ, իհարկե կարելի է նշել նաև Վենեսուելայի իրողությունը, որը նույնպես դիտարկում է այս համատեքստում։ Այս անգամ ես լիովին համաձայն եմ պարոն Պետրոսյանի հետ, մի շարք իրադրություններ ավելի նպաստավոր են դարձնում փոփոխությունների մասին խոսակցությունը։ Կրոնպրինցի հիշատակումը նորույթ է ինքնին լուսանցքերում եղած, տողատակերում եղած անձը կարողանում է հայտնվել։ Կարևոր է թե ով է գալու այաթոլաների փոխարեն, եթե դա լինելու է ԻՀՊԿ-ն, որը վերցնելու է իշխանությունը եւ դարձնելու է հիմա այլ ռազմական դիկտատուրա, ապա բնականաբար դա լինելու է մեզ համար ոչ այնքան ցանկալի սցենար։ Իրանի շուրջ զարգացումները կարող են փոխել տարածաշրջանում ողջ աշխարհաքաղաքական պատկերը, կպահպանվի արդյոք հարևան երկրում այաթոլաների իշխանությունը, կլինի արդյոք իրանա-իսրայելական նոր ռազմական բախում, կհրաժարվի արդյոք Թեհրանը միջուկային ծրագրից, կխանգարի արդյոք TRIP նախագիծը հայ-իրանական ռազմավարական գործակցությանը։ Եթերում հեռանկար բանավեճն է ակտուալ խնդիրների համապարփակ քննարկմամբ։ Իրանում հասարակական ցնցումների ալիքը կարծես նվազում է, բայց քաղաքական ճնշումը Թեհրանի վրա Վաշինգտոնի կողմից ել ավելի է ուժեղանում։ Կդիմանա արդյոք իսլամական վարչակազմի այս ճնշմանը եւ ինչպես կազդեն հնարավոր զարգացումները Հայաստանի վրա։ Քննարկմանը հրավիրել ենք քաղաքակրթական մշակութային հետազոտությունների կենտրոնի վերլուծաբան Աննա Գևորգյանին ու հայագիտական հետազոտությունների ինստիտուտի տնօրեն Վահրամ Պետրոսյանին։ Շնորհակալ եմ։ Ոմանք ասում են, դե նման բան Իրանում 1000 անգամ պատահել է, այս անգամ էլ կանցնի կգնա, ինչ եք կարծում։ Ըստ էության նմանությունները կան, որոշակի իրողություններ կան, բայց այս անգամ թերևս որակական մի շարք տարբերությունները նույնպես էական են, սակայն կանխատեսումների չէի ցանկանա այս փուլում անցնել, պարզապես կնշեմ, որ իհարկե հավանական սցենարները կան, բայց փլուզման հավանականությունը չի մտնում առավել հավանական։ Խոսենք, կարճ խնդրում եմ։ Ես էլ կուզեի նշել, որ ամեն դեպքում կան առանձնահատկություններ եւ դրանցից ամենաառանցքայինը կարծում եմ այն է, որ նախկին բոլոր ցույցերի ժամանակ որոշակի ակտիվություն ցուցաբերել են նաեւ բազարիներ տերմինով կոչվող այդ սոցիալական հասարակական շերտը, որը հիմնական հասարակական հենարանն է նաեւ համարվում իսլամական համակարգի, բայց այս անգամ ցույցերը իրենք են սկսել եւ իրենք առաջամարտիկներն են, իսկ Իրանի պատմության շատ մասնագետներ նշում են, որ նրանց մասնակցությունը իսլամական հեղափոխությանը ամենավճռորոշ դերակատարումն է ունեցել։ Այս ասելով ամենևին չեմ պնդում, որ անպայման այս իրադարձություններն էլ ավարտվելու են հեղափոխությամբ, բայց ամեն դեպքում հնարավորությունը դրա շատ ավելի մեծ է, քան նախկին ցույցերի ժամանակ։ Մենք իհարկե այդ թեմային ավելի լուրջ կանդրադառնանք մեր պատրաստած տեսանյութից հետո։ Այս կադրերը մի հատված են մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունում այս օրերին տեղի ունեցող զանգվածային իրադարձությունների մասին։ Ամեն ինչ սկսվեց անցած տարեվերջին, երբ դարձյալ կտրուկ նվազեց իրանական արժույթի դոլարի նկատմամբ փոխարժեքը։ Վերջին տարիներին իրանական ռիալը արժեզրկվեց շուրջ 20-ից 25 անգամ։ Եթե 2018 թվականին 1 ամերիկյան դոլարը արժեր մոտ 42,000 իրանական ռիալ, հիմա նույն 1 դոլարը արժե 1,2 միլիոն ռիալ։
Իրանում տնտեսական բնույթ ունեցող ցույցերը սակայն օրեր անց ձեռք բերեցին քաղաքական բնույթ։ Սկզբում դրանք առավել փոքր մասշտաբ էին ընդգրկում, հետո արդեն տարածվեցին տարբեր նահանգներում ու տարբեր քաղաքներում։ Ցուցարարները սկսեցին պահանջել Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեիի հեռացումը։ Հարևան երկրից ստացվող տեղեկատվությունն այժմ խիստ սահմանափակ է, բայց համացանցում հայտնված կադրերում երևում է, որ ցուցարարների մի մասը նաև զինված է։ Տարբեր տեղեկությունների համաձայն ցուցարարները գրավում են տարբեր ենթակառուցվածքներ, բնակավայրեր։ Այս ամենի հետևանքով մի շարք չվերթներ են չեղարկվել, այդ թվում Թեհրան, Երևան եւ հակառակ ուղղությամբ։ Բողոքի ցույցեր են տեղի ունենում տարբեր երկրներում գտնվող Իրանի դեսպանատների առջև։ Վերջին օրերին Իրանի մի շարք նահանգներում անջատվել է առանց այդ էլ ընդհատումներով գործող ինտերնետային հաղորդակցությունը։ Տեսանյութերի մի մասը ստացվում է Starlink արբանյակային համակարգի, հատուկենտ նաև միջազգային տարբեր լրատվականների թղթակիցների միջոցով։ Իրանում ինտերնետը անջատելու որոշումը իշխանությունները բացատրում են անվտանգության իրավասու մարմինների կողմից երկրում ստեղծված իրավիճակով պայմանավորված։ Մի շարք փորձագետներ պնդում են, որ այդ երկրում այս անգամ ինտերնետի անջատումը մի քանի անգամ ավելի լուրջ է, քան 2022 թվականի բողոքի ակցիաների ժամանակ։ Amnesty International իրավապաշտպան կազմակերպությունը հայտնել է, որ այդ ամենն արվում է Իրանի իշխանությունների կողմից մարդու իրավունքների կոպիտ խախտումները թաքցնելու համար։ Տարբեր տեղեկություններ են հաղորդվում զոհերի եւ վիրավորների ձերբակալվածների մասին։ Իրանի կառավարությունը երրորդյա ազգային սուգ հայտարարեց անկարգությունների ժամանակ զոհվածների համար։ Բողոքի այս ակցիաներում ուշագրավ է Իրանի վերջին շահի որդու Միացյալ Նահանգներում բնակվող Ռեզա Փահլավիի ակտիվությունը։ Նա այս ընթացքում պարբերաբար հայտարարություններ է անում եւ կոչ անում տապալել հոգեվոր առաջնորդի իշխանությունը, Իրանի վարչակարգը անվանելով կրոնապետություն։ Ավելին նա հայտարարել է, որ պատրաստ է վերադառնալ Իրան։ Մեր նպատակը միայն փողոցներ դուրս գալը չէ, նպատակն այն է, որ պատրաստվենք քաղաքային կենտրոնների գրավմանն ու դրանց պահպանմանը։ Ռեզա Փահլավին նաև դիմել է երկրի անվտանգության ուժերին, հորդորելով խափանել պետության կողմից կիրառվող ճնշումները։ Կանգ առեք եւ խափանեք ճնշման այս մեքենան, որպեսզի կարողանանք մեկ ընդմիշտ անջատել այն։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ Իսրայելին է մեղադրում Իրանում բողոքի ակցիաների հրահրման մեջ, բայց եւ ընդունում է, որ երկրում կան լրջագույն խնդիրներ եւ որ իր կառավարությունը պատրաստ է լուծումներ գտնել։ Իրանի նախագահը ցուցարարներին անգամ կոչ է արել նստել սեղանի շուրջ, ձեռքի տալ ու լուծել խնդիրները։ Բոլոր կառավարական հաստատությունները, դրանց թվում վարչակազմը, խորհրդարանը, խորհուրդները եւ այլ մարմիններ պետք է սերտորեն կապված մնան հանրության հետ։ Մարդիկ երկրի ամենամեծ հարստությունն են, կառավարության պարտականությունն է լսել ժողովրդին եւ աշխատել մարդկանց խնդիրները լուծելու ուղղությամբ։ Այդուհանդերձ Իրանի իշխանությունները հասկացրին, որ ի պատասխան բողոքի ակցիաների կարող են խստացնել ճնշումները ցուցարարների նկատմամբ։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը անկարգությունների մեջ մեղադրեց ահաբեկիչներին եւ խոստացավ պաշտպանել իշխանության համակարգը։ Այս իրադարձություններին ակտիվ հետևող Միացյալ Նահանգների նախագահը մի քանի անգամ զգուշացում արեց։ Մենք շատ ուշադիր հետևում ենք իրադրությանը, ես շատ հստակ եմ հայտարարել, եթե նրանք մարդկանց սպանեն, ինչպես արել են նախկինում, մենք կխառնվենք, մենք կխփենք նրանց ամենացավոտ կետին։ Դա չի նշանակում, թե հենց տեղում ենք լինելու, բայց շատ ենք ցավեցնելու։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Մարկո Ռուբիոն իր հերթին X-ի էջում գրեց, թե Միացյալ Նահանգներն աջակցում է Իրանի խիզախ ժողովրդին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտոնյաներին հակընդդեմ հայտարարություններ արեց Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը։ Իրանի Իսլամական Հանրապետությունը չի նահանջի նրանց առաջ, ովքեր զբաղվում են ավերածություններով, վնասում են հանրային սեփականությունը, փորձելով հաճոյանալ Միացյալ Նահանգների նախագահին։ Իրանը չի հանդուրժի նրանց, ովքեր որպես օտարերկրացիների վարձկաններ են գործում։ Ամերիկյան լրատվամիջոցները գրում են, որ Միացյալ Նահանգների վարչակազմը դիտարկում է իրավիճակի մի քանի սցենար, այդ թվում ռազմական հարվածներն Իրանի կրիտիկական ենթակառուցվածքներին։ Իրանում խոստացել են կոշտ արձագանքել երկրի ներքին գործերին միջամտությանը։ Մասնավորապես Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը զգուշացրել է, որ Միացյալ Նահանգների զինված ուժերը եւ Իսրայելը կդառնան օրինական թիրախներ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները հարված հասցնի Իսլամական Հանրապետությանը։ Իրանի վրա հարձակման դեպքում ինչպես օկուպացված տարածք, այնպես էլ տարածաշրջանում գտնվող բոլոր ամերիկյան ռազմական կենտրոնները, բազաները եւ նավերը կդառնան մեր օրինական թիրախները։ Այդուհանդերձ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ Թեհրանն իր հետ բանակցելու առաջարկ է արել։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին էլ հայտարարել է, որ ստեղծված իրավիճակի հարցով մշտական երկխոսության մեջ է Միացյալ Նահանգների նախագահի հատուկ դեսպանորդ Սթիվ Ուիտքոֆի հետ։ Ալ Ջազիրային տված հարցազրույցում Արաղչին նշել է, որ Թեհրանն այժմ ուսումնասիրում է Վաշինգտոնից ստացված առաջարկները։
Տեսեք, Աննան տեսանյութից առաջ հիշատակել էր եւ ընդգծել էր կարեւորությունը, որ ի սկզբանե տնտեսական պահանջներ էին առաջ քաշում ցուցարարները, իսկ սովորաբար փորձը ցույց է տալիս, որ հենց տնտեսական գործոններն են ավելի հեշտ մարդկանց հրապարակ բերում։ Նույնիսկ Հայաստանում է այդպես։ Այս իրողությունները իհարկե ունեն որակական մի շարք տարբերություններ, եթե մենք նկատի ունենանք, տեսեք, բազմաթիվ իրողություններ կա, որ իհարկե կարելի է նմանությունները տեսնել, այս ուսանողական տենդենսը մեծ քաղաքներում լինելը, հիմա տարածվելը, որ նաև ներառել է պրովինցիաները, գյուղերը եւ այլն, այդ ընդլայնումը, այսպես ասած բազմազանություն նաև օպոզիցիայի, որ ընդգրկում է ընդդիմախոսների եւ այլն, բայց նաև կուզենայի նշել մի շարք այլ որակական տարբերություններ, որ կային, մասնավորապես կոորդինացիոն իմաստով բավականին լուրջ փոփոխություն կա, որովհետև արդեն իսկ Կրոնպրինցի հիշատակումը նորույթ է, ինքնին լուսանցքերում եղած, տողատակերում եղած անձը կարողանում է հայտնվել, անձ, որ Սփյուռքում էր բացառապես ձգտում որոշակի մասսա մոբիլիզացնել, այժմ կարողանում է իր անունը վանկարկելու, թեկուզ իրողությունը կամ իրեն դիտարկելն ինքնին նորույթ է։ Իհարկե տարբերությունը որակական ես կտեսնեմ նաև արտաքին շղթայի մեջ։ Արտաքին շղթայում տեսեք, ամեն դեպքում արդեն իսկ ներկայումս եղել է մի շարք Համասի իրողությունը, Թուլացում Հեզբոլլահի իրողությունը, նույնպես իրողությունը որոշակի կարելի ասել 8 հոտնուկի որոշակի շոշափուկները էականորեն երբ թուլանում են, էական փոփոխություն է։ Բացի այդ իհարկե կարելի է նշել նաև Վենեսուելայի իրողությունը, որը նույնպես դիտարկում է այս համատեքստում, այնպես որ մի քանի իրողություններ որ կան, նույնպես բերում են, երբևիցե այդքան իհարկե մեկուսացած չի եղել նաև Իրանը եւ պատժամիջոցների խստությունը այդքան ազդակ չեն եղել, իհարկե ֆիսկալ նաև իրողությունը, եթե մենք դիտարկենք, ինչ վերաբերում է հեղափոխական այս կոնտեքստին, ապա վերջերս Քերիմ Սաջադփուրը եւ Գլադստոնը նաև տպագրեցին համապատասխան հոդվածը հեղափոխական իրողությունների հետ կապված 5 այն խոշոր նախապայմանները, որ կարող են լինել, եւ նախապայմաններից մեկը իհարկե նշվում էր նաև կարևորագույն նախապայմաններից մեկը նշվում էր որպես արտաքին բարենպաստ իրավիճակը։ Ահա արտաքին այդ բարենապաստ իրավիճակը կա նաև ընդդիմության այդ diversity կոչյալ այդ բազմազանության իրողությունը, նաև ընդդիմության կարգախոսների հստակեցումը, պառակտվածությունը իշխանության վիճելի է իհարկե, բայց այստեղ որովհետև միայն մեթոդների իմաստով, սակայն որոշակի իրողությունները ինձ ամեն դեպքում թույլ չեն տալիս ասել, որ հեղափոխական իրադրություն է ստեղծված։ Տեսեք, այնուամենայնիվ տնտեսությունից ամեն ինչ սկսվեց, տնտեսությունում իսկապես լրջագույն խնդիրներ են, արդյոք իսկապես դա էր պատճառը այս ալիքի, թե ավելի գլոբալ աշխարհաքաղաքական պրոցեսները պետք է հաշվի առնենք միայն։ Իհարկե վերջին ցույցերի դրդապատճառը տնտեսական էր, ռեալի այդ կարելի ասել աննախադեպ արժեզրկումը ճիշտ է վերջին տարիներին անverջ անկում է ապրում, բայց եթե 25 թվականի հունվարի հետ համեմատենք, ապա 65-70%-ով անկում ապրած արժույթը պարզը որ չէր կարող անդրադարձ չունենալ նաև ընդհանուր դժգոհության վրա, բայց կարծում եմ պետք է հաշվի առնել, որ առնվազն 2009-ից սկսած 2009-ի յետընտրական մեծ շարժումից սկսած, կանաչ շարժումից սկսած, գրեթե այդպիսի տարի չի եղել, որ որևէ մի դրդապատճառով հասարակության որևէ մի շերտ դուրս չգա փողոց պահանջելու այս կամ այն փոփոխությունները, բարեփոխումները, բայց այդ էվոլյուցիան հետաքրքիր կերպով է զարգացել, որովհետև եթե 2009-ին ցուցարարները դեռևս ասում էին, որտեղ է իմ քվեն, որտեղ է իմ ձայնը, ինչը նշանակում է, որ ընդունում էին քաղաքական համակարգի լեգիտիմությունը եւ պահանջում էին լսելի դարձնել իրենց ձայնը, ապա աստիճանաբար եւ հատկապես 2022 թվականի մարտի ժամանակ, սպանությունից հետո այդ ծագած ցույցերի ժամանակ արդեն հաճախակիացան կոնկրետ ուղերձներ քաղաքական համակարգի դեմ, որովհետև ճիշտ է 2022 թվականի ցույցերը ընդունված է համարել հիջաբի կրման դեմ ցույցեր, բայց պետք է հաշվի առնենք, որ հիջաբը դա խորհրդանիշ է, սիմվոլ է։ Խոմեյնին ասում էր հիջաբը հեղափոխության դրոշն է։ Այդ դրոշի դեմ դուրս եկած ցուցարարները միայն հիջաբի դեմ չի, որ պայքարում էին, այլ վիճարկում էին
առհասարակ քաղաքական համակարգի նպատակահարմարությունը։ Այս անգամ ես լիովին համաձայն եմ պարոն Պետրոսյանի հետ, մի շարք իրադրություններ ավելի նպաստավոր են դարձնում փոփոխությունների մասին խոսակցությունը։ Պարտադիր չէ, որ այդ փոփոխությունը հենց ֆորմալ առումով լինի քաղաքական համակարգի փոփոխության իմաստով լինի, բայց այն հանգամանքը, որ օրինակ նույն ցուցարարների ներառականությունը ապահովում է նաև այն հանգամանքը, որ լոզունգները շատ ավելի ներառական լինեն եւ Իրանի ներսում եւ Իրանից դուրս, երբ օրինակ Իրանի ներսում ասում են որտեղ է իմ քվեն, դա այնքան էլ գրավիչ լոզունգ չէ Սփյուռքում ապրող իրանցիների համար, որոնք առհասարակ մերժում են քաղաքական համակարգը, բայց երբ համընդհանուր կարգախոս է հանուն Իրանի կարգախոսը, դա թույլ է տալիս ներառական դարձնել այդ կարգախոսը բոլորի համար։ Ես նաև կուզեի նշել, որ շահի որդու գործոնը իսկապես այս անգամ նույնպես շատ կարևոր է, որովհետև անգամ եթե քիչ է հավանականությունը, որ նա կգա իշխանության, առնվազն որպես մոբիլիզացիոն գործոն իսկապես նրա դերակատարությունը զգալի է այս անգամ։ Դե կվտանք, որ հակառակն էլ կարող է լինել, վանել ոմանց։ Մենք անպայման խոսենք, ինչպես Վահրամ արտահայտվեց կրոն պրինցի մասին, իսկ առայժմ ինչ այդ խոսենք արտաքին գործոնների վրա, որոնք ակնհայտ է, որ ազդում են եւ Իսրայելը, եւ Միացյալ Նահանգները, եւ Եվրոպան։ Դե իշխանությունները խոսում են պատրաստված գրոհայիններ արևմուտքից ուղարկելու մասին, իսկ իրականությունը որն է։ Մենք գտնում ենք ներկայումս ինֆորմացիոն վակուումում, բայց այն ինչ թույլ է տալիս մասնագիտական տեսանկյունից, կոնկրետ Աննայի դեպքում Իրանագետի իմ որպես ռեգիոնալիստի այս կոնտեքստում կարող ենք հավաստել, որ իրականում կան ցանկալի եւ անցանկալի սցենարներ որոշակի ուժերի համար։ Ես գտնում եմ, որ իհարկե շատ է շահարկվում հարվածների իրողությունը, ամերիկյան հարվածների իրողությունը, բայց պետք է նկատի ունենալ մեկ իրողություն, որ ռազմական քայլը քաղաքական լուծում չէ։ Այն է հարվածի իրողությունը ամերիկյան կողմն էլ հասկանում է, որ սիմվոլիկ իրողությունը չի կարող տեղում փոխել իրավիճակը։ Ես կուզենայի անդրադառնալ մասնավորապես ուժերի Թուրքիայի կոնտեքստում, իհարկե պատեհություն է, ուշադրությունը շեղող որոշակի գործոն է, Իրանի հաշվի առնենք, որ Իրաքը թուլացել է, Սիրիան թուլացած եւ այժմ եթե Իրանի դեպքում էլ լինի, իհարկե հնարավորություն մեծանում են, բայց մյուս կողմից նաև Թուրքիան շահագրգռված է կայունության գործոնի մեջ, քանի որ մարտահրավերները նույնպես կան, եւ այդ մարտահրավերները եթե էթնիկական զատում լինի, ապա քրդականն է անհանգստացնում, եթե հումանիտար աղետ է, ապա բոլորովին այլ իրողություն է նույնպես անհանգստացնում է։ Թվում է թե Ադրբեջանի դեպքում էլ շահագրգռվածությունը մեծ է, մեծ պատուհան է բացվում, ինչպես իրենք են նշում հնարավորությունների պատուհան, բայց լինի դա մեծ Ադրբեջանի իրողություն, լինի դա կրկին Հայաստանին շրջափակելու էլ ավելի այսպես հեգեմոն դիրքերից, բայց մյուս կողմից այդ ալիքը, որ կրոնական ալիքը կարող է գալ եւ բացի այդ կրիզիսային հոգեվարքային վիճակում պետությունները ավելի վճռական են լինում եւ դրանից չեմ կարծում, որ Ադրբեջանը կարող է այդ ռիսկերին դիմագրավել։ Իհարկե կարեւոր է նաեւ դիտարկել իսրայելական գործոնը, իհարկե Իսրայելի դեպքում նույնպես փոփոխությունները տարբեր սցենարներ կան եւ ոչ բոլոր սցենարներն են ընդ որում թուլացման մեջ շահագրգռված լինելով որոշակի սցենարներ կան, որոնցում Իսրայելը ինքն էլ շահագրգռված չէ։ Ռուսաստանի Դաշնության համար որքան էլ որ բարդ լինեն հարաբերությունները Իրանի հետ, այնուամենայնիվ բարդ գործընկերային հարաբերություններ են, ոչ այսպես ախոյանների։ ԱՄՆ-ի դեպքում ԱՄՆ-ը բնականաբար իհարկե մենք պիտի հաշվի առնենք, որ ռազմավարության կոնտեքստում ազգային անվտանգության ռազմավարության հիմնական հակառակորդը ՉԺՀ-ն է, բայց ինչպես նշում էր ժամանակին, ինչպես նշում են ամերիկյան էքսպերտները, եթե մերձավոր միջին արևելքում ինչ որ բան չեք հասկանում քայլերի դեպքում, փնտրեք Իրանի գործոնը եւ ԱՄՆ-ի համար անչափ կարևոր է եւ այս դաշտում կարծում եմ խաղը դեռ սպասողականը կա, սիմվոլիկ որոշակի հայտարարություններ կլինեն, որ օգնությունը գալիս է այսպես այնպես, բայց նաեւ ներսից որոշակի ազդակների են սպասում։ Աննա, արտաքին խաղացողների դերը այս ամենում որն է։
արտաքին խաղացողների դերն իհարկե կա, բայց ես էլ եմ ուզում նշել, որ մեծամասամբ վերլուծական շրջանակներում երկու տարբեր ծայրահեղությունների գիրկն ենք ընկնում հաճախ, մի դեպքում նշում ենք, որ սա որևէ ազդեցություն չունի, իսկ մյուս դեպքում հաճախ եմ հանդիպում ոչ միայն հայաստանյան, այլ նաև միջազգային վերլուծական շրջանակներում, հատկապես տարածաշրջանի, որ իբրև թե միայն Իսրայելի եւ ԱՄՆ-ի ազդեցությամբ է այն բոլորը, ինչ տեղի ունենում Իրանում։ Ուզում եմ մեկ անգամ եւս նշել, որ ես 2009-ից նշեցի կոնկրետ միանման լոզունգների, այսպես ասած, ցույցերի արկայությունը, բայց իրանցի ժողովուրդը երևի 150-200 տարվա փորձառություն ունի ցույցերի միջոցով պահանջներ, քաղաքական պահանջներ ներկայացնելու, եւ իսկապես այս հանգամանքը պետք է հաշվի առնենք։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ այդ հանգամանքին, թե այդ արտաքին ազդեցությունը որքանով է իսկապես միտված մասնատմանը Իրանի։ Ես համաձայն եմ պարոն Պետրոսյանի հետ, որ առաջին հայացքից կարող է թվալ, որ բոլորին դա այսպես շահեկան կլինի, բայց բոլոր նշածների հետ մեկտեղ պարոն Պետրոսյանի ուզում եմ ավելացնել եւս մեկ հանգամանք, հաճախ համեմատում են Իրանը Սիրիայի, Իրաքի հետ եւ ասում են, որ նույն սցենարով է գնալու, բայց առանձնահատկություններ կան, որոնց արժի է անդրադառնալ։ Նախ այն, որ ի տարբերություն օրինակ Սիրիայի, որտեղ շիա փոքրամասնությունը իշխում էր սուննի մեծամասնության վրա, այստեղ քաղաքական համակարգը այնուամենայնիվ ներառական համակարգ է, սահմանադրությունը էթնիկ փոքրամասնություններ չի ճանաչում է միայն կրոնական փոքրամասնություններ եւ օրինակ Ալի Խամենեին ինքը ազերիախոս իրանցի է, նախագահը, որ ընտրվել է Փեզեշքյանը, նույնպես ազերիախոս իրանցի է եւ բոլոր մյուս համայնքները նույնպես այդ համակարգը այս կամ այն չափով իրենցն են համարում։ Բացի այդ, երևի Թուրքմենչայի պայմանագրից սկսած շատ չնչին փոփոխություններ է տարածքային ունեցել Իրանը եւ այս նույն տարածքում ապրող ժողովուրդները բոլորը իրենց այդ երկրի քաղաքացի են համարում, իրանցի են համարում եւ երբ խոսք է գնում անջատողականության մասին, դրանք տարբեր մակարդակների ցանկություններ են, ոչ միշտ է, որ խոսք է գնում անկախ պետության մասին, քրդական օրինակ այդ մասին պարոն Պետրոսյանը վստահ եմ ավելի մանրամասն կասի, քրդական շրջանում օրինակ խոսվում է ինքնավարության մասին եւ դրսում ապրող ընդդիմադիր գործիչներից օրինակ Մարիամ Ռաջավին իր ճանապարհային քարտեզում նշում է, որ ինքն օրինակ դեմ չի քրդերին ինքնավարություն տալ։ Ինչ վերաբերում է ազերիախոս իրանցիների շրջաններին, այս օրերին հետևում էին նաև իրենց կարգախոսներին եւ նրանք մեծամասամբ նույն կարգախոսներով էին հանդես գալիս, ինչ Թեհրանի ցուցարարները, եւ սա նույնպես կարող է մեզ հուշել, որ անջատողականություն ադրբեջանաբանակ շրջաններում չի նկատվում առանձնապես։ Չենք կարող ասել, որ առհասարակ չկա, որովհետեւ այնուամենայնիվ Թուրքիան ու Ադրբեջանը փորձում են այդ կարգախոսներով ազդեցություն ունենալ, բայց ես չեմ տեսնում, որ դա մեծամասնական, այսպես ասած, ցանկություն է։ Հեղափոխությանը առաջնորդ է պետք, այդ դերին մի քանիսն են հավակնում, այդ թվում նաև ձեր հիշատակած կրոնպրինցը, բայց պարզվում է եւս մի կրոնպրինց է հայտնվել, հա, այս անգամ Խաջարների դինաստիայի, ադրբեջանական դինաստիայի թագաժառանգ է հայտնվել Բաբեք Միրզան, ով իդեպ վերջերս Բաքվում է եղել եւ Բաքվում հանդիպել է այդ թվում նաև Ադրբեջանում իշխող կուսակցության ներկայացուցիչների հետ։ Իր հայտնվելը Ռեզա Փեխլևիի դերակատարումը այս համատեքստում ինչպես է գնահատում։ Բավական հետաքրքիր հարց է հենց այս իրողության կոնտեքստում կուզենայի գալ ավելի շուտ արևմտյան մտքի տեսանկյունից միշտ նման իրավիճակներում նշում են, որ կա inspirational leader, այսինքն ոգեշնչող լիդեր եւ կա organizational leader, որը կազմակերպչական, կազմակերպող, որը տեղում է կարևոր։ Շատ հետաքրքիր է, որ Ռեզա Փեհլևին ինքը իդեպ հենց ռազմական օթաչու ամերիկյան իրողություններին ծանոթ երկար ժամանակ կար, որ Թրամփը կամ այլ նախագահներ չեն էլ հանդիպել իր հետ, բայց որոշակի մոբիլիզացիոն իրողություն եւ առանձնահատկությունը դա էր, որ ամեն դեպքում իր հայտարարությունից հետո որոշակի մոբիլիզացիոն տպավորություն առնվազն եղավ։ Եկեք զգուշ արտահայտենք, որտեղ ես չեմ կարծում, որ իր հայտարարությանը հետևեցին, այլ իներցիոն ձնագնդի էֆեկտը 1-2-ը եւ արդեն իր շարունակականությունը եղավ։ Բայց այն, որ իր այսպես ասած բաժնետոմսերի գները բարձրացել են այս ընթացքում, դա նույնպես փաստ է։ Եվ այս գործիչը կարողանում է նաեւ չմոռանանք, որ երկար ժամանակ ամեն դեպքում ես չեմ պնդում միապետության տարբեր
պատկերակ, ես մեր հարևանն է եւ մենք պիտի բավականին զգուշ լինենք նաեւ սցենարների դեպքում, այսպես փլուզում կամ այլ տերմիններն էլ բավականին զգուշ օգտագործենք, բայց այս դեպքում մենք գիտենք, որ նա առնվազն մոդերատորի դեր է ուզում ստանձնել, տեղում նա չկա եւ դժվար թե մոտ ապագայում գա, որովհետեւ սպասում է պատեհության, բայց այս գործիչը ամեն դեպքում որոշակի հաշվեկշռում կա եւ դիտարկվում են այլ քաջարականի դեպքում իհարկե սա նոր ուղակի այլընտրանք ստվերելու նաեւ իրողությունը կա, ես այս պահին լուրջ չեմ դիտարկում դա, որովհետեւ բազմաթիվ գործընթացներ Իրանի հատկապես դեպքում այդքան այնպես չի որ գա եւ անդամագրվի այս ցուցակում նախկին գործիչներից շատերը զառամյալ են այդ ռեֆորմիստների դեպքում չմոռանանք որ Փեզեշքյանը ինքն էլ ռեֆորմատորի համբավ ունի եւ այս դաշտում եւ դիտարկումների դեպքում երբ խոսում են իհարկե կրոնպրինց իդեպ կրոնպրինց նշեցի բայց նաեւ հիշենք որ 1980-ին ինքը թագադրվել է Եգիպտոսում հենց 79-ից հետո այո 80 թվականին նաեւ թագադրություն է եղել այո հոր մահից հետո ֆորմալ լեգիտիմություն այդ իրողությունը ապահովել է ժամանակին իհարկե ճակերտավոր բայց կցանկանայի նաև դիտարկել այլ իրողությունները անցումային շրջանի ինքը նույնպես ըստ էության զգոն է գնահատում իրավիճակը եւ պատրաստ է միապետության այս կոնտեքստն էլ չի դիտարկում թեև երկու ուղղակի ասենք բավական 47 տարի է ինչ հանրապետություն է ըստ էության միապետություն է եղել բայց որոշակի գործիչների դեպքում այսպես ասած ալտերնատիվ ներսից ամեն դեպքում ռեժիմից նույնպես հավակնորդներ այս պահին թերևս չկան, բայց թուլացման դեպքում կարող են հայտնվել։ Դոնալդ Թրամփը 2 օր առաջ Ռեզա Փեխլևիին անվանել է հաճելի մարդ, բայց ասել է, որ դա դեռևս բավական չէ, որ վստահություն լինի, որ նա ի վիճակի է լինելու առաջնորդել շարժումը։ Իսկ ձեր կարծիքը։ Հա, վերջին տարիներին իհարկե Ռեզա Փեխլևին շատ ակտիվ փորձել է տարբեր սենատորների հետ հանդիպումների, տարբեր համաժողովներին ներկա լինելու, ճանապարհային իր քարտեզը ներկայացնելու միջոցով իրեն դարձնել պոպուլյար եւ այդ հաջողվել է իրեն հատկապես Թուրքիան համայնքներում եւ մի շարք ամերիկյան նահանգներում իրանական կոնտեքստում իհարկե ձեր նշած մյուս հավակնորդը նույնպես շատ ավելի ֆավորիտ է Ադրբեջանի եւ Թուրքիայի աջակցության շնորհիվ եւ երևի պատահական չի որ Թուրքիան ու Ադրբեջանը շատ ավելի զգուշավոր են վերաբերվում Ռեզա Փահլևի վերադարձի հնարավորությանը համարելով որ պրոարևմտյան համանդրական միապետության վերականգնումը իրենց շահերին դեմ է եւ իրենց ուզած այդ անջատողական տրամադրությունների տեսանկյունից շատ ավելի նվազ հնարավորություններ կունենան եւ ես էլ կարծում եմ որ իհարկե ցույցերը սկսել էին առանց Ռեզա Փահլևի բայց մի քանի օր հետո ինքը կարծես թե փորձեց ստուգել թե ինչքանով կկարողանա համակարգել եւ կոնկրետ ուղղորդում տվեց այսինչ ժամին դուրս կգաք եւ արձագանքեցին Իրանի ներսում բայց կարծում եմ իր շեշտադրումը նրա վրա որ ինքը չի գալու վերականգնի համանդրական միապետությունը այլ գալու է հնարավորություն տալ հանրաքվեի միջոցով որոշել թե ինչպիսի կառավարման համակարգ են ուզում Իրանում շատ ավելի գրագետ մոտեցում է, քան մի քանի տարի առաջ իր հավակնությունները այդ լեգիտիմ կառավարիչը լինելու։ Բայց ես մի հանգամանքի վրա էլ կուզեի ուշադրություն դարձնել։ Պարոն Պետրոսյանը հիշատակեց Քարեմ Սաջադփուրի հայտնի հոդվածը, այդ հոդվածի կետերով եթե գնանք, միակ առանցքային բացակայող նախապայմանը դա ճեղքվածքն է իշխանության մեջ, եւ եթե նայենք ցույցերի առաջին օրերին, ես առնվազն ունեի այն տպավորությունը, որ այդ ճեղքվածքը կարող է լինել Փեզեշքյանի եւ Խամենեիի միջև, հաշվի առնելով նաեւ իսկապես տարբեր ճամբարներից լինելը պահպանողական եւ բարեփոխական, բայց նաեւ շատ հստակորեն հռետորաբանությունը տարբերվում էր։ Եթե Խամենեին հենց սկզբից ասում էր, որ սրանք ամերիկյան ազդեցությամբ եւ իսրայելական ուղղորդմամբ նաեւ որոշակի ներդրված մարդկանց միջոցով ցույցեր են, ապա Փեզեշքյանը հենց առաջին օրն ասում էր, եթե կա դժգոհություն հասարակության մեջ, ապա մեղավորությունը սահմաններից այն կողմ պետք չի փնտրել, մեր մեջ է պետք փնտրել։ Եվ մի քանի օր տպավորություն էր, որ այդ ճեղքվածքը կարող է այդպես լինել կառավարության միջոցով, մինչև որ մի քանի օր առաջ Փեզեշքյանը նույնպես հայտարարեց, որ արդար բողոքով ցուցարարների կողքին կան նաև Դաեշի ներկայացուցիչներ։ Բայց ես կարծում եմ, որ դեռևս
Փեզեշքյանի կառավարությունը կարող է նույնպես Ռեզա Փեհլևի եւ Ղաջարական դինաստիայի արքայազնի կողքին դիտարկվել որպես այլընտրանքի հնարավորություն։ Հեղափոխությունը առաջնորդի հենց կառավարության ղեկավարը։ Ինչու է դա հնարավոր, որովհետեւ ֆորմալ առումով իսլամական համակարգը դեմոկրատական մի շարք ինստիտուտներ ունի եւ դրանցից ամենաառանցքայինը նախագահի ինստիտուտն է։ Եթե մենք նայենք հիմա իշխող վերնախավում ԻՀՊԿ-ն կլինի, Խամենեի աշխատակազմը կլինի, հոգաբարձուների խորհուրդը կլինի, ամենից լեգիտիմը կարելի է համարել Փեզեշքյանին, որովհետև ուղիղ քվեով ընտրված քաղաքական գործիչ է։ Եթե օրինակ դիտարկենք, որ Արաղչին ավելի խարիզմատիկ է, ավելի շատ արևմտյան կապերով, բայց ինքը չէ, որ ընտրվել է։ Հեղինակավոր գիտնականների կարծիքն եմ լսում, իսկ հիմա ուզում եմ լսել սովորական մարդկանց կարծիքը։ Ամեն բանական մարդ մտավախություն կունենա, եթե հարևան պետության մեջ կա ոչ օրդինար իրավիճակ։ Չեմ կարծում, որ որևիցե լուրջ բացասական հետևանք կունենա։ Բայց եթե բեկումնային փոփոխություններ տեղ ունենան ղեկավարության առումով, կարծում եմ ազդեցություն կունենա, լավ թե վատ ժամանակը ցույց կտա։ Անմիջապես մեր հարևանի տանը քաղաքացիական ծանր դեպքերը մեր վրա ինչպես չի ազդի, մեր առևտրի, տնտեսության վրա էլ կազդի դա իհարկե։ Լավ չի, մի խոսքով։ Այդ իրադարձությունները շատ վատ է մեր համար։ Կախված է Իրանի ու մեր հարաբերությունները, Թուրքիա-Իրան հարաբերությունները ինչ մակարդակի վրա կլինեն։ Բողոքի ցույցերը շարունակվեն, կարող է ճանապարհային, տրանսպորտային հետ հաղորդակցության հետ կապված որոշակի խնդիրներ առաջանան, բայց չեմ կարծում, որ դա լուրջ հետևանքներ կարող ունենա մեր երկրի համար։ Կախված է, թե իրանց նոր իշխանությունը ինչ ուղղություն կբռնի, ռուսական թե ամերիկյան։ Կարող է շատ անակնկալ լինի դեպքերի ազդեցությունը, ամենալավ կամ ամենավատ ցանկացած տեսքով կարող է։ Ես իրանահայ եմ, իրական պահանջներ ունեն ժողովուրդը, նաև կարող է դուրսից են ղեկավարվում։ Ապրելակերպը կփոխվի այդ չադրամադրա բաց դեմքերով։ Իրանում եթե Թուրքիան ու Ադրբեջանը, Իսրայելը կարողացան կործանել այդ երկիրը, մենք էլ հետը կարող կործանվել գնանք։ Հնարավոր է, որ Ամերիկան համագործակցի Հայաստան, Իրան, Իսրայել պետությունների հետ։ Իրան Հայաստանը ինձ թվում է կարևոր ճանապարհ է դեպի Եվրոպա, չեմ կարծում յուրաքանչյուր իշխանություն էլ գործի կա Պարսկաստանում չի վնասի, իմ կարծիքով չի վնասի Հայաստանի շահերը, որտեղ ուղղակի այդ կապը կա եւ անցյալից նաեւ կա պատմական կապեր կան, հույսով շուտով ամեն ինչ կհարթվի։ Հիմա անցնենք ամենակարևոր հարցին, զարգացումների որ տարբերակն է ավելի շատ բխելու Հայաստանի շահերից եւ որ տարբերակը խնդիրներ կառաջացնի մեզ համար։ Ես կցանկանայի մի անդրադարձ կատարել նաև որպեսզի կանխատեսում անենք, նաև պիտի դիտարկենք, որ լոյալության բազան Իրանի իշխանությունները չեն կորցրել դեռ։ Եվ լոյալության իրական բազա ունեն եւ խոսքը հենց Տիկին Դավթյանի հիշատակած Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն է, 100,000-ավոր բանակ կարելի ասել անդամների մասին է խոսքը, բասիջների մասին է խոսքը, բանակի մասին, որին դեռ չեն ուզում ներգրավել, որովհետեւ այստեղ կարող է որոշակի վստահելիության իրողություն լինել, բայց այդ նույնիսկ եթե պետության 80%-ն է դեմ լինում, ինչ որ իրողության 20% քաղաքագիտորեն ընդունված է, որ կարող է պայել, իհարկե զարգացման հեռանկար չի ունենա, բայց իշխանությունը չի կորցնի։ Եվ այս դաշտում իհարկե ես կուզենայի նաև հայաստանյան տեսանկյունից, երբ խոսում են, իհարկե մեզ պետք է կայուն, առաջին դատողությունը որ լինում է, կայուն ուժեղ Իրան, որը չմոռանանք, որ Սյունիքի հետ կապված տարբեր իրողություններում այն բացառիկ պետություններից է, որը հայտարարել է, որ պատրաստ է նույնիսկ ուժի գործադրման
պահպանել սահմանը, դարպասը դեպի հյուսիս եւ այլն։ Բայց նաեւ պետք է հասկանանք, որ նույնիսկ թուլացած հարևանի դեպքում, ռեգիոնալ տերության դեպքում այս տերությունը ավելի վստահելի եւ ավելի է լսելի լինում մեր ձայնը նման դեպքերում, որովհետեւ կենսական ժամանակային եւ ֆինանսական ռեսուրսը նվազում է եւ նա ավելի է պատրաստ լինում լսել իր կրտսեր գործընկերոջը, առավել եւս եթե կենսական խնդիր է ծագում։ Հիմա ինչից մենք պետք է ձգտենք խուսափել, իհարկե ազդեցության ռեսուրս չունենք, բայց այն մեզ համար ես կնշեմ անցանկալի սցենար։ Իհարկե պարակտում մասնատումը միանշանակ անընդունելի տարբերակ է, որը ոչ թե ռիսկային եւ տուրբուլենտության գոտի են մեզ գցում, այլ կենսական մեր շահերի կոնտեքստում մի կողմ պիտի դնենք։ Մենք պիտի նաեւ բացառենք իհարկե ծայրեղ թուլացած այնպիսի իրավիճակը անկայունության նույնիսկ այս ճգնաժամի, որի դեպքում մեր սահմանում, որովհետեւ մենք ունենք էներգակիրների իմաստով, տրանսպորտային հաղորդակցության այս իմաստով, մեր համայնքը, իրանահայ համայնքի իրողությունը, հումանիտար աղետի իրողությունները բացառող այս տարբերակները նույնպես, եւ նույնիսկ եթե մենք հիպոթետիկ ենթադրենք, որ իշխանափոխություն է եղել դեմոկրատական այսպիսի ռեժիմի պայմաններում պրոարևմտյանի դեպքում, հաճախ փորձագետները նշում են, որ այս դեպքում նույնիսկ շատ հավանական է չի բացառվում Իրան-Թուրքիա, որովհետեւ ԱՄՆ-Իրան հարաբերությունների կարգավորման դեպքում անմիջապես ի հայտ է գալիս, որ հնարավոր է պրոարևմտյան նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կոնտեքստը։ Եվ այս դաշտում իհարկե մեզ համար թերևս ընդունելի տարբերակը կարգավորումն է որոշակի իրողության ներկա, գուցե նաև ես նշեմ Տիկին Դավթյանի նշած տարբերակը, որ իշխանությունները Փեզեշքյանին հաջողվի դիտարկել որոշակի սցենարներ, երբ ինքը նույնպես իլուր ընդունի այս իրողությունները եւ որոշակի բարեփոխումները անհրաժեշտ են։ Ամեն դեպքում մենք պիտի հասկանանք, որ իշխանությունները կարող են ժամանակ շահել, բայց բարեփոխումները անհրաժեշտ են, որովհետեւ 86-ամյա հոգևոր առաջնորդի դեպքում, Ղարաբաղի դեպքում, ամեն դեպքում մենք պիտի հասկանանք, որ վաղ թե ուշ փոփոխությունների անհրաժեշտությունը գալու է եւ պատրաստ լինենք որոշակի սցենարների եւ զգուշ քաղաքականության։ Աննա, Հայաստանում Իրանի դեսպանը ակնարկել էր, որ եթե արևմուտքի ուզածը ստացվի, Հայաստանը խնդիրներ է ունենալու, այսինքն իշխանափոխությունը Իրանում պետք է Հայաստանի համար եւս խնդրահարույց լինի, իսկ ձեր կարծիքը։ Դե անկեղծ ասած ես կարծում եմ, որ շատ անհաջող ձևակերպումներով է առհասարակ հանդես եկել նոր դեսպանը Իրանի, ես հուսով եմ, որ դա պարզապես անփորձության արդյունք է եւ կշտկվի դա։ Ես կարծում եմ, որ բարիդրացիական հարաբերություններով երկրներին այնքան էլ, այսպես ասած, հազական չի միմյանց սպառնալիքներ հղել, հատկապես որ պատճառը բոլորովին անհիմն է։ Մենք ժողովրդավարական եւ ազատ երկրում ենք ապրում եւ չեմ կարծում, որ Հայաստանի կառավարությունը կարող է այս կամ այն մարդուն արգելել որևէ տեսակի ցույց անել, եթե դա խաղաղ ցույց է եւ ներքին գործերի նախարարության հայտարարությունը կարծում եմ շատ կարեւոր պատասխան էր դրան։ Ինչ վերաբերում է հնարավոր ռիսկերին ու սցենարներին, ես կուզեի գալ վերջին դիտարկումից պարոն Պետրոսյանի, այն հանգամանքը հաշվի առնելով, որ 86 տարեկան է երկրի հոգևոր առաջնորդը եւ մի հանգամանք էլ ավելացնել։ Փաստացի իսլամական հեղափոխությունից հետո այդ երկիրը ղեկավարել են երկու մարդ՝ Խոմեյնին եւ Խամենեին, մեկը 10 տարի, մյուսն արդեն 30-ից ավել։ Եվ ստացվում է, որ իսլամական հեղափոխության առաջին սերունդն է դեռևս ղեկավարում եւ սերնդափոխություն տեղի չի ունեցել։ Եվ անգամ եթե այս ներքին դժգոհություններն ու տնտեսական բարդ վիճակը ճգնաժամերը տնտեսական չլինեին եւ պատժամիջոցները, միևնույն է դա շատ դժվար իրադրություն էր։ Հիմա պատկերացրեք, որ այդ բոլորը միասին են տեղի ունենում եւ ես համաձայն եմ, որ փոփոխությունները անխուսափելի են։ Իհարկե ամենավատ սցենարը հերացումը մեր շահերին հակասում է։ Տեսեք, ես կարծում եմ, որ կարևոր է, թե ով է գալու այաթոլաների փոխարեն։ Եթե դա լինելու է ԻՀՊԿ-ն, որը վերցնելու է իշխանությունը եւ դարձնելու է հիմա այլ ռազմական դիկտատուրա, ապա բնականաբար դա լինելու է մեզ համար ոչ այնքան ցանկալի սցենար, որովհետեւ գաղտնիք չէ, որ մենք անկախության առաջին իսկ տարիներից միշտ ունեցել ենք այդ զսպաշապիկը Իրանի հետ հարաբերություններում հաշվի առնել մեր հարաբերությունները արևմուտքի հետ եւ հակառակ արևմուտքի հետ հարաբերություններում ունենալ են կարմիր գծերը, որոնք չպիտի հատենք եւ չմտնենք հայ-իրանական հարաբերությունների դաշտ։ Այս հաշվի առնելով ես կարծում եմ, որ վատագույն սցենարը համաձայն եմ դա մասնատված եւ անկարողունակ իշխանությամբ
պետություն Իրանն է, լավագույն սցենարը դա ներքին փոփոխություններով առնվազն ոչ հակաարևմտյան բացված տնտեսությամբ Իրանն է, որը մեզ եւ տնտեսական հնարավորություններ կտա եւ ավելի ազատորեն թույլ կտա խոսել մեր հարաբերությունների կարեւորության մասին առանց սահմանափակումներ ունենալու, ել չեմ խոսում հսկայական շուկայի մասին, ել չեմ խոսում, որ մենք բազում համատեղ ծրագրեր ունենք, որոնք առաջ չեն գնում հենց այն պատճառով, որ տնտեսական միջոցների տակ է Իրանը։ Միջակայքում այդ վատագույն եւ լավագույն սցենարների մի շարք կարող են ձևաչափեր լինել, որոնցից շատ վատ տարբերակ կլինի իհարկե, եթե բռնությամբ ցույցերը ցրելու պրակտիկան շարունակելով Իրանը քաղաքական ճգնաժամերի եւ պատժամիջոցների տակ հայտնվի եւ այդ դեպքում մեզ համար միևնույնն է շատ ավելի դժվար է լինելու բացատրել, թե ինչու են մեր հարաբերությունները կենսականորեն կարևոր Հայաստանի համար։ Եվ իհարկե շատ կարևոր կլինի ժամանակը, որի ընթացքում տեղի են ունենալու այդ փոփոխությունները, որովհետև այդ անցումային շրջանը նույնպես կարող է որոշակի ռիսկեր առաջացնել, չմոռանանք նաև հավանականությունը փախստականներ ունենալու, փախստականներ ոչ միայն հայկական համայնքից, այլ նաև առհասարակ Իրանի քաղաքացիներից, որտեղ հավելյալ գիտենք անվտանգության որոշակի մեխանիզմներ պետք է կիրառենք, որ փախստականների անվան տակ նաև կարողանանք դիտարկել մարդկանց, որոնք ուղղորդված օրինակ կարող են գալ, եւ մի շարք եւ իհարկե չբացառենք նաեւ այս տեսակ զարգացումներ, որոնք որ այս օրերին եղան, ցույցեր օրինակ դեսպանատան մոտ եւ դժգոհություն ոչ թե իրենց քաղաքացիներից, որոնք ցույց են անում, այլ Հայաստանի իշխանություններից, որոնք թույլ են տալիս այդ ցույցերը։ Անսպասելի մեղադրանք, իսկապես Աննան հիշատակեց Իրանում ապրող մեր հայրենակիցներին, որոնց շահերը եւս իրավունք չունեն անտեսել։ Իրանահայերի մեծամասնությունը ինչ կարծիք ունի, տեղյակ եք։ Իրանահայության մենք կարող ենք նշել այն ներկա վակուումի պայմաններում իհարկե մենք չենք կարող նույնիսկ հստակ պատկերացնել ինչպիսին է իրավիճակը, բայց ես նշեմ այն կարևորությունը, որ ունի իրանահայությունը մեզ համար, իհարկե եւ դիվանագիտական տեսանկյունից պոտենցիալ խողովակի իմաստով բոլոր դասավորությունների դեպքում եւ առավել հասուն համայնքներից մեկը, որը բավական լուրջ դիրքորոշում ունի եւ բավական լուրջ ներգրավված է եղել Հայաստանի զարգացման կոնտեքստում եւ այս դաշտում իհարկե մեր առաջնահերթ շրջանակներում մենք պետք է դիտարկենք այս շահերը եւ իրանահայության կոնտեքստում նաեւ կցանկանայի էլի անդրադառնալ Տիկին Դավթյանի նշածը նաև որոշակի հումանիտար իրողությունը, անվտանգային իրողությունները, բայց եւ կցանկանայի նաև նշել, որ սոցիալական կոնտեքստում, որովհետեւ թվում է, թե իհարկե կան որոշ թույլ տվեք ասել վայ փորձագետներ, որոնք նշում են, որ իրանահայությունը լուրջ ներդրում կլինի մեր ռեսուրսային բազայի, կադրային եւ այլն իմաստով, ամենևին հակված չեմ այդ տարբերակը դիտարկել որպես նույնիսկ ցանկալի տարբերակ, որովհետև այդ համայնքը կայացած համայնք է, դարերի պատմություն ունեցող համայնք է եւ այն խողովակն է, որ լսել լուրջ ֆիլտրացում անցնելով եւ այդ խողովակը մեծ թույլ է տալիս նույնիսկ երկրագիտորեն մոտենալ հարաբերություններին, բավական լուրջ շփում։ Ի տարբերություն տարբեր այլ համայնքներ, որտեղ իրողությունները այլ են։ Եվ ես կցանկանայի նշել, որ մեր այս դաշտում իհարկե առաջին հերթին մենք պետք է դիտարկենք եւ մեր համայնքի եւ նաեւ մեր հարևանների դիտարկումը ազարիական եւ քրդական այլ կոնտեքստներում, երբ էթնիկ միանգամայն ճիշտ է այնտեղ էթնիկը չի դիտվում, բայց ներկայումս եւ ինչն եմ կարեւորում պարակտման սցենարի բացառման համար, ոչ միայն որ դարերի պատմություն եւ այս կոնտեքստում, այլ նույնիսկ քրդականը, որին մենք նշում ենք, քրդերը երբևիցե չեն դիտարկել անկախության տարբերակը։ Բոլոր շարժումներ, եթե մենք վերցնենք Քուրդիստան դեմոկրատական կուսակցությունը Իրանը, Կոմալան վերցնենք Բեժակը, վերցնենք տարբեր այլ կազմակերպություններ, այսինքն Պարտիա Ազադիա Քուրդիստան կամ այլ, բոլորն էլ խոսում են ընդամենը կամ ավտոնոմիայի կամ լայն իրավունքների, հավասարազոր քաղաքացիներ լինելու այս մեր բարեբախտությունն այն է, որ այստեղ մենք իրոք վստահելի միավոր ենք։ Աննա, երկու զոհ ունենք համայնքում, այ համայնքում ինչ տրամադրություններ են ընդհանրապես տեղյակ եք։ Երկուսի մասին հաստատվեցին, բայց կարծես թե
մարդկանցը թվերը մի փոքր ավելի բարձր են եւ սա նույնպես խոսում է նրա մասին, որպես կանոն հայկական համայնքը որպես ազգային փոքրամասնություն փորձել է զերծ մնալ ցույցերին մասնակցելուց, չեմ կարծում թե այս անգամ էլ շատ մեծ ներկայություն են ունեցել ու այդ հանգամանքը հաշվի առնելով, եթե մենք էլ զոհեր ունենք, սա խոսում է նրա մասին, թե ցուցարարների թիվը ինչքան է եղել եւ ցավոք սրտի նաեւ զոհերի թիվը ինչքան մեծ է եղել։ Բնականաբար անհանգստություն կա շատ մեծ եւ ես էլի ուզում եմ նշել, որ ինչ էլ խոսում ենք Իրանի ներսից, միևնույն է այդ տեղեկատվական վակուումը հաշվի առնելով պիտի խոսենք, որովհետեւ շատ լուրջ նաեւ հիմա փորձում են իշխանությունները եւ ուժային կառույցները ստուգել, որ այդ զարտուղի ճանապարհով համացանցը նաեւ չլինի, տեղեկատվություն չփոխանցեն։ Իհարկե շատերը նաեւ մտածում են գոնե ժամանակավոր երկիրը լքելու Հայաստան տեղափոխվելու, մինչեւ որ կհասկանան թե ինչ է կատարվում, բայց ես մի քանի դիտարկում կուզենայի ավելացնել կապված նրա հետ, որ այդ անջատողական շարժումների մասին երբ խոսում ենք հայաստանյան համատեքստում միշտ տարածված է այդ մոտեցումը, որ իհարկե կա դա, բայց առանցքային չի, որ Թուրքիան ու Ադրբեջանն են հակված անջատողական այդ տրամադրությունները են տեղ ունենալ, որովհետև Թուրքիան ինքը, ինչպես պարոն Պետրոսյանը նշեց, վարակը կարող է սահման անցնել։ Այո, որովհետև ազերիախոս իրանցիները եթե ունենան այդ անկախությունը, քրդերը նույնպես դրա մասին խոսելու են, իսկ ինչ է պատասխանելու Թուրքիան իր տարածքում ապրող քրդերի մասին։ Բայց մի առանցքային հարց կուզեի ավելացնել, որ անջատողական տրամադրությունների ամենառիսկային փուլերը Իրանում եղել են այն ժամանակ, երբ ԽՍՀՄ կամ Ռուսաստանն է ներքաշված եղել այդ տեսակ զարգացումներում։ Եվ այստեղ ուզում եմ նշել, որ ոչ միայն պրոարևմտյան, այլ առնվազն ոչ հակաարևմտյան Իրանը առաջին հերթին Ռուսաստանի շահերին է դեմ։ Իսկ Թուրքիան էլ անհանգստանում է, որ եթե Իրանն էլ հարաբերությունը կարգավորի արևմուտքի հետ, ինքը կդադարի այսպես միանձնյա։ Ես անկեղծ ասած այդ ֆորպոստ տերմինին այդքան էլ հակված չեմ այդպես բնութագրել Թուրքիայի դերը, բայց ամեն դեպքում կարևոր ՆԱՏՕ-ի անդամ գործընկեր երկիր է տարածաշրջանում, իսկ երբ միապետական սահմանադրական միապետություն էր, Իրանը նմանատիպ երկրորդ երկիրն էր, որ ԱՄՆ-ի եւ Իսրայելի գլխավոր դաշնակիցն էր տարածաշրջանում։ Հետևաբար գոնե մի հարցում փորձենք բանավիճել, պարոն Պետրոսյան։ Հետևաբար բանավիճելու ժամանակ չմնաց, շուտ պետք է սկսեինք։ Առնվազն ուզում էի ասել, որ Թուրքիան մի փոքր նաև խանդով է վերաբերվում այդ հեռանկարին, ոչ միայն մտածում է, որ կարող է գործընկերը լինել Իրանը, այլ իր մրցակիցը կարող է լինել։ Իսկ Ռուսաստանն էլ անհանգստանում է, որ բնականաբար նավթային ու գազային շուկայում լուրջ մրցակից կա հայտնվի։ Ցավոք ժամանակն է շատ քիչ, ես ձեզ հիմա երկուսիդ էլ երկու նախադասություն ասելու հնարավորություն կտամ, այ ինչը կուզեք որ հեռուստադիտողը հիշի ձեր այսօրվա խոսքից։ Ես կուզենայի նշել մեկ իրողություն, որ հեղափոխությունները տերմինի դեպքում բավականին զգուշ արտահայտվենք նախահեղափոխական իրողություն չէ, եւ հեղափոխությունները որպես կանոն մարաթոն են եւ ոչ թե 100 մետրանոց սպրինտ։ Եվ իհարկե այդ մարաթոնային որոշակի իրողություններ մենք կարող ենք տեսնել կարծես թե որոշակի ցույցերի դեպքում, բայց այս իրողությունը չպետք է բնութագրվի որպես հեղափոխական իրավիճակ, այն ճգնաժամ է, որը կարծում եմ, ինչպես նշեցի, լոյալության այդ բազան Իրանը ունի այս պահին, որպեսզի կարողանա հաղթահարել եւ գնալ այլ ճանապարհով, որոշակի ավելի բարենպաստ, այսպես ասեմ, ռեֆորմները անհրաժեշտ են։ Ձեր ամփոփումը Աննա։ Ես շարունակելու եմ պարոն Պետրոսյանի խոսքը, պարզապես հավելելով, որ նաև Իրանի պատմությունը ցույց է տալիս, որ հեղափոխություններից առաջ շատ քիչ են եղել կանխատեսումները, որ դրանք տեղի են ունենալու 78 թվականի մինչև դեկտեմբերի վերջ, ոչ ոք չէր կանխատեսում, որ լինելու է հեղափոխություն, նրանք ովքեր կասկածում էին, որ կարող է հեղափոխություն լինել, նրանցից գրեթե ոչ ոք չէր ասում, որ դա իսլամական հեղափոխություն է լինելու։ Սա մեկ, եւ երկրորդը ուզում եմ ասել, որ իսկապես այդ ներքին փոփոխություններն էլ կարող են հեղափոխական փոփոխություններ լինել, ինչպես օրինակ սահմանադրական միապետության ժամանակ, երբ Ռեզա Փահլավիի հայրը զգաց, որ կարող է ինչ-որ բան տեղի ունենալ, սպիտակ հեղափոխության այդ բարեփոխումները սկսեց։ Ես պարզապես կուզեի, որ մեր զրույցից հեռուստադիտողը հիշեր, որ ամեն դեպքում այն, ինչ կատարվում է մեր հարևան երկրում, իսկապես շատ կարևոր է, լուրջ առանձնահատկություններով, եւ մենք չենք կարող անտարբեր մնալ եւ չփորձել հնարավոր սցենարները բոլոր քննարկել ռիսկերից խուսափելու համար։ Ինձ մնում է հիշեցնել, որ զրուցակիցներս էին փորձագետներ Աննա Գևորգյանն ու Վահրամ Պետրոսյանը։